Բարև ձեզ, եթերում հիշողության թարմացումն է։ Պաշտոնական վիճակագրության համաձայն 2019 թվականին օտարերկրյա ներդրումները կազմել են 254.5 միլիոն դոլար, ինչը գրեթե նույն ցուցանիշն է, ինչ 2018 թվականին, չնայած իշխանությունների խոստացած ներդրումային բումին։ Առհասարակ ներդրումների թեման շատ է քննարկվել, տնտեսագետներն ու փորձագետները տարբեր վարկածներ եւ գնահատականներ էին հնչեցնում, նույնիսկ շատ դեպքերում այսպես հակասական մեկնաբանություններ էին տալիս, եւ այդ գնահատականները նույնիսկ հիմա շատ այսպես հակասական են եւ տարբեր տրամաբանությամբ են մեկնաբանում, թե ինչն է խնդիրը, որ Հայաստանը այդպես էլ ներդրումներ չեն գալիս։ Այո, եւ մենք այսօր առանձնացրել ենք թեմայի վերաբերյալ իշխանության դիրքորոշումը, հատկապես վերջին 2 տարիների ընթացքում։ Եթե կհիշես, հատկապես իշխանափոխությունից հետո այսպես բավականին լավատեսական միտումներ կային, լավատեսական տրամադրվածություն կար, ոչ միայն այսպես սպասվող հայրենադարձության, զբոսաշրջային աճի, այլ նաեւ հենց ներդրումների մասով։ Այդ մասին այսպես շատ հատուկ շեշտվում էր նաև կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ դեռևս 2018 թվականի մայիսին։ Այս գործողություններով մենք ներդրումային բարենպաստ միջավայր ենք ապահովելու։ Յուրաքանչյուր ներդրող Հայաստան մտնելուն պես պետք է պաշտպանված զգա իրեն։ Եվ ուզում եմ հայտարարել, որ վարչապետի պաշտոնում անձամբ ինձ համարում եմ Հայաստանում իրականացված ցանկացած ներդրման երաշխավորը։ Արդեն իսկ հանձնարարել եմ ազգային անվտանգության ծառայությանը, որ այդ կառույցում ստեղծվի ներդրումների անվտանգությունն ապահովող բաժին եւ յուրաքանչյուր խոշոր ներդրողի կցվի ազգային անվտանգության ծառայության աշխատակից, ում պատասխանատվությունը կլինի արագ արձագանքել խնդիրներ ունենալու մասին ներդրողի բոլոր ահազանգներին եւ լուծել այդ խնդիրները։ Ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել մեր այս սփյուռքահայ հայրենակիցներին, ովքեր արագ արձագանքելով Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությանը արդեն իսկ Հայաստանում ներդրումներ են արել։ Ընդհանրապես պետական կառույցների վկայությամբ Հայաստանում նախկինում երբեք ներդրումային այսպիսի հետաքրքրություն չի եղել եւ մենք հույս ունենք ամեն ինչ կանենք, որ ներդրումային այդ հետաքրքրությունը շատ արագ վերածվի ներդրումային բումի։ Եվ կոչով դիմում եմ կրկին Սփյուռքի մեր հայրենակիցներին, եղբայրներ եւ քույրեր, մի սպասեք ոչնչի, եկեք եւ ներդրումներ արեք Հայաստանում, հարստացեք եւ հարստացրեք, սրա համար չկա ոչ մի քաղաքական խոչընդոտ։ Եվ այս սկզբնական լավատեսությունը, ինչպես այն ժամանակ ասում էր Նիկոլ Փաշինյանը, իշխանության մյուս ներկայացուցիչները հիմնականում գալիս էին Սփյուռքից։ Այո, եւ նաեւ տարբեր հայտարարություններ եղան, չէ, երբ որ հայտնի տարբեր գործիչներ, հասարակական գործիչներ այդ թվում պատրաստվում են վերադառնալ Հայաստան, այստեղ հաստատվել, իրենց գործը սկսել, նաեւ բնակարաններ ձեռք բերել, բայց մինչեւ օրս կարծես թե այսպես ռեալ կոնկրետ քայլեր չենք տեսնում։ Այո, եւ անընդհատ նշվում էր, որ արդեն կոռուպցիան է վերանում, այլևս մենաշնորհներ չեն լինելու, հավասար մրցակցային պայմաններ են լինելու տնտեսվարողների համար, սակայն այդպես էլ մենք իշխանության կողմից շոշափելի քայլեր չնկատեցինք։ Ես կարող եմ ձեզ ասել շատ կոնկրետ քայլեր, որոնք որ մենք ձեռնարկել ենք բիզնես միջավայրի բարելավման, մասնավորապես մենաշնորհների հետ կապված, որոնք որ ունեցել են նախկինում քաղաքական հովանավորչություն, այլևս այդ հովանավորչությունը չունեն եւ նրանց բացեիբաց այդ մասին հայտնվել է հանդիպումների ժամանակ եւ մրցակցային դաշտը խրախուսելու առումով արդեն իսկ մենք կոնկրետ քայլեր ենք ձեռնարկում։ Այս առումով մենք իհարկե հույս ունենք, որ ներդրումները էականորեն կավելանան Հայաստանում եւ դրա համար արդեն իսկ կան առաջին նախանշանները։ Ըստ էության մայիսից հետո Հայաստան ներկրվող սարքեր եւ սարքավորումները, որոնք բնականաբար ներկրվում են արտադրության մեջ ներդրվելու համար, այդ սարքեր եւ սարքավորումների ներկրման ծավալները էականորեն աճել են, երկնիշ թվերով են աճել, եւ ես ուզում եմ տեղեկացնել, որ Հայաստանում գործում են հատուկ ընթացակարգեր եւ ռեժիմներ, սարքեր, սարքավորումներ, արտադրության համար անհրաժեշտ սարքեր ներկրողների համար։ Սրանից հետո իդեպ նաև եղան տարբեր Հայաստանի տարբեր մարզերում, հատկապես եթե ճիշտ եմ հիշում Արարատի մարզում, Տավուշի մարզում 2 անգամ նույնիսկ
Շիրակի մարզում, Լոռիում, Գեղարքունիքի մարզում ներդրումների նվիրված այսպես ֆորումներ եղան, որի ընթացքում այսպես հնչում են շատ լավատեսական դրական ազդակներ սպասվող ներդրումների մասով։ Եվ այս համաժողովների ընթացքում կառավարությունը նախատեսում էր ցույց տալ տվյալ մարզի առանձնահատկությունները ներդրումներ անելու համար եւ ակնկալվում էին գոնե կոնկրետ ծրագրեր այս մասով։ Բացի այդ, իր տարբեր գործողումների ընթացքում Փաշինյանը հանդիպում էր տեղի գործարար համայնքի հետ եւ նրանց այսպես հորդորում, կոչ անում գալ Հայաստան, բիզնես սկսել կամ ինչպես ինքն էր սիրում ձևակերպել, հարստանալ եւ հարստացնել Հայաստանը։ Տենդենսը հետհեղափոխական շրջանում եւ մանավանդ ընտրություններից հետո հստակ է տանում է նրան, որ մեծ թվով մարդիկ, ովքեր նախկինում չէին վստահում ունեին դրա համար պատճառներ, այսօր այդ վերապահումները չունեն եւ իրենց պոտենցիալը, իրենց հնարավորությունները փորձում են ներդնել հայրենիքում։ Իդեպ նախկին Սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյանը, երբ այսպես խոսում էին ներդրումների մասին, ասում էր, որ սպասում են արտահերթ խորհրդարանական ընտրությունների եւ դրանից հետո արդեն ավելի շատ ներդրումներ կլինեն։ Մխիթար Հայրապետյանը միակը չէր եւ շատ իշխանության ներկայացուցիչներ էին այդ կարծիքին եւ այդ վարկածն են առաջ քաշում, որ պետք է անպայման տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որովհետեւ ինչպես իրենք են մեկնաբանում, այսպես գործարարները կամ բիզնես շրջանակը սպասում է այսպես հավասարակշռության հաստատմանը Հայաստանում։ Նոր նախաձեռնությունները ես վստահ եմ կլինեն անմիջապես այն բանից հետո, երբ կավարտվեն հերթական կամ արտահերթ պարլամենտական ընտրությունները, քաղաքական կայունության հարցը կարևոր գործոններից մեկն է։ Ընդհանուր առմամբ տեսեք շատ կարևոր մի հանգամանք եմ ուզում ընդգծել ոչ միայն բարձր տեխնոլոգիական արդյունաբերության, այլև ընդհանրապես ներդրումային միջավայրի բարելավման տեսակետից։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ինչ գործիքակազմ պետք է կիրառի եւ արդյոք այս ընթացքում որևէ գործիքակազմ կիրառվել է Հայաստանի տնտեսության ներդրումային միջավայրը բարելավելու համար։ Եվ ընդհանրապես դա ինչ է նշանակում։ Անկեղծ ասած, իմ պատկերացմամբ եւ մեր պատկերացմամբ երկրի ներդրումային վիճակի բարելավում նշանակում է առաջին հերթին երկրի միջազգային իմիջի բարելավում։ Որովհետեւ եթե որևէ տեղից միջազգային բիզնեսը ստանում է նեգատիվ ազդակներ, նեգատիվ լուրեր, այդ թվում քաղաքական միջավայրի վերաբերյալ, դա բնականորեն պիտի ազդի այդ երկրում ներդրումների գրավչության վրա։ Եվ այս առումով կարող եմ ասել, որ հիմա Հայաստանի Հանրապետությունը գտնվում է բոլորովին այլ իրավիճակում, որովհետև երկար տարիներ հենց այս ալբիոնում Հայաստանի Հանրապետությունում հիմնական դիսկուրսը եղել է այն, որ մենք եկեք տանենք գումարներ ծախսենք, որպեսզի CNN-ով, BBC-ով, աշխարհի այլ առաջատար լրատվամիջոցներով Հայաստան անունը հնչի, Հայաստանի մասին պատմեն, որ Հայաստանում դրական միջավայր եւ դրական փոփոխություններ կան։ Եվ ըստ էության անցած տարվա մայիսից, ապրիլ-մայիսից այս process-ը շարունակվում է եւ Հայաստանի Հանրապետությունը որպես երկիր գնալով առավել ու առավել ճանաչելի է դառնում միջազգային հանրության համար եւ այս process-ը շարունակվում է այսօր եւ շարունակվելու է վաղը, իհարկե եթե Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների կուրսը հստակ շարունակվի, իսկ որ դա շարունակվի, կարծում եմ որևէ կասկած չկա։ Ամենապարզագույն օրինակը այն, որ էկոնոմիստ միջազգային հեղինակավոր հանդեսը Հայաստանը ճանաչում է որպես տարվա երկիր, սա եւս մեկ ներդրում է Հայաստանի ներդրումային միջավայրի բարելավման համար։ Այն, որ միջազգային մամուլում անդադ գրվում է Հայաստանի մասին, Հայաստանում տեղի ունեցած քաղաքական process-ների մասին, միջազգային հեղինակավոր հանդեսների առաջին էջերին, շապիկներին հայտնվում է Հայաստան անունը, Հայաստան, դա ներդրումային միջավայրի չափազանց կարևոր բարելավում է, որը իհարկե պետք է ուժեղացնել այլ ազդակներով, օրենսդրության բարելավումներով, կարգավորումների բարելավումներով եւ իհարկե ներդրումային նախաձեռնությունների եւ պրոյեկտների ուղեկցությամբ, ինչը մեր կառավարության համար կարևոր առաջնահերթություն է եւ մենք մտադիր ենք առաջիկայում Հայաստանի Հանրապետություն ստեղծել ներդրումային հայկական ֆոնդ, որի նպատակը կլինի յուրաքանչյուր ներդրումային ծրագիր իր մեկնարկի պահից ուղեկցել միջև ի կատարածումը, ինչպես նաեւ իրականացնել հետ ներդրումային սպասարկում։ Հետաքրքիր է, որ այդ տեսանյութում, երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է
միջազգային, այսպես ասպարեզում Հայաստանի վարկանիշի աճի մասին եւ դա ուղղակիորեն կապում ներդրումների հետ։ Միևնույն ժամանակ Հայաստանում, եթե կհիշես, մենք այդ շրջանում այսպես իրար հետևից ականատես եղանք նույն օտարերկրյա կապիտալով աշխատող ընկերությունների նկատմամբ տարբեր գործողությունների, մասնավորապես նկատի ունեմ, որ ստուգումներ սկսվեցին եւ քրեական գործեր հարուցվեցին, նույն Վիոլիա ջրի հարավկովկասյան երկաթուղու նաև Լիդիան Արմենիայի նկատմամբ եւ նույնիսկ որոշ դեպքերում դրանք այսպես շատ աղմկալից դեպքերի վերածվեցին, եթե հիշում եք, նույնիսկ որակվեցին որպես մասկի շոուներ, հա, Պեկի կողմից ստուգումները։ Եվ այստեղ հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ օտարերկրյա ներդրումները իր անձնական երաշխավորության տակ են լինելու, բայց նույն Լիդիանի մասով, օրինակ արդեն 1.5 տարի է այդ ընկերությունը պարապուրտի է մատնված, իսկ Լիդիան ընկերության աշխատակիցները կառավարությանը դատի են տվել իրենց իրավունքները ոտնահարելու համար։ Եվ պետք է նաև նշենք, որ այս ամբողջ ընթացքում ներդրումների թեման եղել է ազգային ժողովի падգամավորների, ավելի կոնկրետ ընդդիմադիր խմբակցության падգամավորների ուշադրության կենտրոնում եւ նրանք տարբեր ընթացքներում հարցադրումներ են ուղղել կառավարությանը։ Ես կուզեմ դուք մի փոքր տեղեկատվություն տրամադրեք իմ քայլը ներդրումային ֆորումներից, եւ եթե չեմ սխալվում, փետրվարի 23-ին էր եւ ստարտը տրվեց Լոռու մարզում, այս 3 ամիսներ են անցել, ինչ արդյունքներ են գրանցվել ֆորումի արդյունքում, դրա մասին կուզեմ լսել։ Շնորհակալություն, պարոն Եղիազարյան, ես կարծում եմ նմանատիպ բիզնես ֆորումների արդյունքները 1-2 կամ նույնիսկ 6 ամսում դժվար կլինի գնահատել։ Նմանատիպ ֆորումների արդյունքները կարելի կլինի միգուցե ամփոփել 1 տարում, 2 տարում, որովհետև հստակ ընթացակարգերով մարդիկ կարող է նույնիսկ իրենց, այսպես ասած, նպատակադրումն են ընդհանրապես արտահայտում այդ ֆորումին, այս կամ այն ծրագիրը իրականացնել Հայաստանի Հանրապետությունում։ Օտարերկրյա ուղղակի ներդրումները տնտեսության իրական հատվածում, եթե 18 թվականի հունվար, ուրեմն հունիսին եղել են մոտ 38 միլիարդ դրամ, ապա 19 թվականի հունվար հունիսին եղել են 7.8 միլիարդ դրամ։ Սա պաշտոնական, խնդրեմ, թվերն են վիճակագրության պետական կոմիտեից, հիմա սա այնքան հեռու է այն ցանկալի կետից։ Դժվար կլիներ ակնկալել, որ մենք այստեղ պիտի հիմա խոսենք երկիշ երանիշ աճերի մասին, որ ասենք, որ մենք գործ ունենք հեղափոխական կանխատեսումների հետ, առավել ևս, երբ որ խոսքը վերաբերում է կանխատեսումներին։ Մեր կարծիքով ճիշտ ասած դժվար է իրան գնահատել պահպանողական, բայց իրան պետք է գնահատել որպես կայունության տեսակետից ռիսկեր չառաջացնող։ Այս ցուցանիշները դες բավարարում են շարունակել։ Չէ, ցուցանիշները մեզ չեն բավարարում։ Մենք այդ մասին բազմից խոսել ենք, չի կարող Հայաստանի տնտեսության մեջ լինել համախառն ներքին արդյունքի նկատմամբ հիմնական միջոցներում 17% ներդրում, ինչպես 2018 եւ 2017 թվականի ցուցանիշներն են, եւ դա համարվել բավարար։ Գիտես ինչն է հետաքրքիր, որ եթե կառավարության ներկայացուցիչները փորձում են ինչ-որ պատճառաբանություններ գտնել այս կամ այն կերպ բացատրել ներդրումների ուշացումը, ապա Նիկոլ Փաշինյանը նորից այսպես փորձում է դա անել անցյալում, նորից սլակներն ուղղում է դեպի նախկին իշխանությունները։ Ամենը 4.5 միլիոն դոլար, ինչի հետ է կապված, ինչի հետ է կապում այդ ներդրումների քիչ լինելը։ Գիտեք, որովհետև շատ դեպքերում են ինչ-որ անվանել եք ներդրումներ, ընդհանրապես օֆշորային պրոցեսներ են եղել եւ հիմա նոր ամեն ինչ պրոցեսները պետք է զրոյից սկսեն։ Հուսադրող է, սպասում եք նոր ներդրումների 2019 ես ամսի 8-ին ասուլիսով հանդես կգամ, ես սպասեմ, որ ես այստեղ էլ ասի, ես վստահ եմ, որ մենք շատ ճիշտ ճանապարհով ենք գնում եւ վստահ քայլերով ենք գնում։ Մի ժամանակ խորհրդային միությունների ժամանակ հայտնի անեկդոտ կար, ասում է, ասա ինչ գրքեր ես կարդում, ասեմ ով ես դու, եւ պատասխանը հնչում է, ես կարդում եմ Հոմերոս, Սոֆոկլես, Էվրիպիդես, ասում է պարզա, դու ստախոս ես։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում գիտեք ինչքան առաջարկներ եմ ես ստանում, ես ինքս էլ եւ ձեր ասիկ լուսավոր Հայաստանի տնտեսական հանձնախմբին ձեզ էլ եմ խորհուրդ տալիս նույն մեթոդով գնալ առաջ, օրինակ գալիս են ասում են, այ մենք ուզում ենք 3 միլիարդի ներդրում անես։ Այն դեպքն է, երբ որ ասում եմ, որ ես Հոմերոս եմ կարդում եւ մի քանի անգամ փորձել եմ դա։ Ասենք օրինակ ես վերջերս մի այդպիսի առաջարկ կար, բոլոր հնարավոր ես որտեղ հայտնվում էի, ինչ որ մեկը գալիս էր դիմաց կանգնում էր եւ ասում էր, որ
այսինքն մարդը ուզում է 2 միլիարդ դոլարի ներդրում անի եւ ի վերջո ես չդիմացա եւ օպերատիվ մարմիններին հանձնարարեցի տեղեկան կազմել այդ անուն ազգանուն հեռախոսի համարով մարդուց եւ պարզվեց, որ ինքը նախկինում խարդախության համար 3 անգամ դատված է։ Էնպես որ ամեն ինչը ով որ գալիս է ասում է, այդ էլ բան է փետրվարի որ եկեք բան Սևանում ջուրը տակա գնանք լողանանք, այդն էլ չի որ։ Իսկ ինչ վերաբերվում է ուղիղ օտարերկրյա ներդրումներին, գիտեք ինչ, ես ձեզ մի բան ասեմ։ Հիմա օրինակ Երևանում բանը, այդ ինչ էր, Golden Palace հյուրանոցը վիճակագրության մեջ արձանագրված է եղել որպես ուղղակի օտարերկրյա ներդրում։ Եվ վիճակագրության մեջ արտահայտվել է հենց այդպես։ Ճիշտ է։ Եվ ես այդ անկումը ուղիղ այդ մասով բացատրում եմ դրանով, որ կոռումպացված փողերի ներդրում օֆշորներով պատտած պակասել է, որովհետև կոռուպցիոներները մտածում են, որ չարժի դա անել։ Եվ դա լավ է, որովհետև հիմա գալիս է ուղիղ տնտեսական նորմալ իրական ներդրումներ Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ վերջին շրջանում տեսակետներ են հնչում, որ ներդրումներ չեն լինում, որովհետև պատճառը այսօրվա մեր ունեցած դատական համակարգն է, նաև սահմանադրական դատարանը։ Գուցե նաև հենց այդ պատճառով է, որ իշխանությունը փորձում է ամեն կերպ փոխել սահմանադրական դատարանի կազմը եւ հանրաքվե անցկացնել։ Եվ այստեղ հարցեր են առաջանում, եթե այն ժամանակ իշխանության ներկայացուցիչները ներդրումների պակասը պատճառաբանում էին արտահերթ խորհրդարանական ընտրությունների անհրաժեշտությամբ, այդ ընտրությունները եղան եւ դրանից հետո ակնկալվում էր, որ գոնե պետք է որոշակի ներդրումներ լինեն։ Հիմա արդեն սահմանադրական դատարանի փոփոխությամբ է պատճառաբանվում հանրաքվեից հետո իհարկե մենք կտեսնենք թե ըստ արդյունքների ինչ պատկեր կլինի, հետաքրքիր է թե եթե արդեն դրանից հետո սահմանադրական դատարանի կազմն էլ փոխվի եւ ներդրումներ չլինեն, դրանից հետո ինչ պատճառաբանություններ մենք պետք է լսենք։ Գիտես, բայց կարծում սա այն ոլորտն է, որտեղ պատճառաբանությունները մի փոքր տեղին չեն կամ ոչ ճիշտ են ընկալվելու, որովհետև այստեղ պետք է երևա կոնկրետ իշխանությունների ունակությունները եւ բանակցային եւ նաեւ որոշակի առումով ռազմավարական առումով պատկերացումները, որտեղ պետք է տեսնեինք մենք այս 2 տարիների ընթացքում կոնկրետ գործողություններ եւ ծրագրեր ներդրումներ ներգրավելու եւ նաեւ դրանից պետք է հետեւեին վիճակագրական կոնկրետ թվեր։ Եվ բացի այդ, հատկապես շատ փորձագետներն են այս մասին խոսել, սա այն ոլորտն է, որ շատ սիրում է հստակություն, առհասարակ բիզնես միջավայրը եւ գործարանները սիրում են պարզություն եւ կանխատեսելիություն։ Իսկ վերջին 2 տարիների ընթացքում Հայաստանում տեղի են ունենում տարբեր գործընթացներ, որոնք այսպես նաեւ քաղաքական, որոնք այսպես մի քիչ մտավախություններ են առաջացնում գուցե նաև գործարար համայնքի մոտ եւ նրանք այսպես գերադասում են սպասել։ Դե ինչ այսօրվա հիշողության թարմացումն այսքանն էր, մնացեք բարով եւ թարմ հիշողությամբ։